Ինչպես բարձրացնել ուրախության զգացումը մեր ներսում եւ հասնել նպատակների։ Ինչու ենք անընդհատ դեպրեսիայի մեջ, ինչու է տրամադրությունն ընկնում։ Պարզվում է, որ չեն սինթեզվում հատուկ ֆերմենտներ։ Դրանք կարելի է կարգավորել հատուկ վարժության օգնությամբ, որը հիմա միասին կկատարենք։ Բայց ամենակարևոր խնդիրները իհարկե գալիս են մեր ներսից, ֆիզիոլոգիայից։ Դրա համար գրում եք ներքևում տեսանյութի ուրախություն, եւ մենք փորձում ենք ուղարկել ձեզ համար խնդիրների լուծման ձեր տարբերակը։ Իսկ այժմ կատարենք միասին։ Արտաշնչում ենք, խորը շնչով վերցնում ենք էներգիա, սկսում ենք սիրել մեզ, եւ ամբողջ բացասականը դատարկում, ազատվում։ Նորից խորը շունչ, սիրել, վերցնել, սիրել, նորից վերցնել դրական եւ ազատվել ամբողջ բացասականից ու վատ տրամադրությունից։ Հանգստանում ենք որովայնային շնչառությամբ։ Բերում ենք ներքին ներդաշնակ վիճակի միտքը եւ մարմինը։ Ավելի շատ տեխնիկաներ մեր տելեգրամյան էջերում։